Իսկ ինչու՞ չեղավ դարփակալություն, երբ որ դուք նամակը հանձնեցիք Նիկոլ Փաշինյանին, ձեզ այդ նամակի բովանդակությունը ի վերջո հայտնի էր, հասարակության մոտ մութ է մնացել, դուք… Այդ նամակի բովանդակության հետ կապված ինձ իհարկե բովանդակությունը հայտնի չէր, ես դա չի թաքցվել անգամ իմ պաշտպանվարման օրերին, և մինչ օրը շարունակվում է իմ ունեցած տեղեկություններով այսպես կոչված օպերատիվ կապը Ադրբեջանի և Հայաստանի Հանրապետության միջև, և այդ նամակի հետ կապված և առհասարակ պատերազմի ընթացքի, պատերազմի արդյունքների, պատերազմի սկսման այս ժամանակահատվածում եղած բոլոր հարցերի պատասխանը պետք է տա քննությունը, եթե չլինի քննություն, եթե չլինի այնպիսի մի եզրակացություն, որը հաստի կլինի բոլորի համար, մենք այս հարցը միշտ բաց ենք ունենալու։ Այսինքն այս բովանդակությունը ձեզ ծանոթ չէ, բովանդակությունը նամակի։ Ներեցություն, ես ինչ եմ ուզում ձեզ ասեմ, նոր ասացի չէ, որ մենք ավելի պատասխանատու ենք մոտենում բոլոր հարցերին, քան իշխանությունները։ Հիմա եթե ես սկսեմ ուղակի քաղաքական դիվիդենդներ հավաքելու համար կամ նոր շոկային տեղեկություններ հայտնելով ուշադրություն սևեռելու մեր վրա, դա կլինի անլուրջ։ Ամեն դեպքում ձեզ ուղղված մեղադրանքներ կամ պարոն Վանեցյան հանրության շրջանակներից ասում են, եթե ինքն էր փոխանցել և ինքը ռիսկ էր տեսնում, ինչու ես օր ակնկալում Աբազյանից այդ գործողությունները և ոչ ինքն էր ձեռնարկում ժամանակին և հայրենիքը փրկում այն ժամանակին։ Մենք ունեցանք հայրենիքի Արցախյան հատվածի 75% կորուստ, ունեցանք Հայաստանի սուվերեն տարածքում արդեն ադրբեջանական զինուժի առկայություն, որոշակի հատվածների կորուստ, և մինչ օրս հասարակությունը չի ուզում ընդվզել Նիկոլ Փաշինյանի դեմ։ Երբ որ 2019 թվականի սեպտեմբերի 16-ին ես հայտարարեցի իմ հրաժարականի մասին և հրապարակեցի իմ հրաժարականի տեքստը, պետք էր բոլորի համար ազդակ լիներ, այնինչ անմիջապես ես թիրախավորվեցի, որ ես նախկին իշխանությունների դրածոն եմ, չգիտեմ ես եմ անում, են եմ անում։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը արել է հայտարարություն, որին չի հետևել որևէ արձագանք, ընդհակառակ մեղադրանքներ թե ընդդիմադիր դաշտից, թե… Ձեր հրաժարական հայտարարությունը նկատի ունեք, իհարկե, շնորհակալություն, ավարտենք։